Իմ խաղաղ երեկոն է հիմա, մեղմալույս և տխուր և անուշ, քեզ երբեք սիրտս չի մոռանա, իմ մաքուր, առաջին իմ անուրջ, տարիներ կսահեն, կմեռնեն երազները բոլոր, քո պատկերը անեղծ կպահեմ, օրերում անհաստատ ու մոլոր, տարիներ կսահեն, կմեռնեն երազները բոլոր, քո պատկերը անեղծ կպահեն։ Այսօր կրկին շաբաթ է, ժամը 21-ը, ինչքան շուտ են անցնում օրերը, Տեր Աստված, մի քանի ժամից օրը կհատի նաև այս ամսվա կեսի սահմանակիցը, օրերն անցնում են, գլորվում աննկատ ու չենք էլ նկատում, թե ինչպես ենք մեծանում, թե ինչպես ենք սկսում ծերանալ։ Երեկ իմ մայրն էր ինձ ամեն օր ճանապարհում փոքրիկ ճամփորդության, այսօր ես իմ զավակներին, և այս ամենը աչքից աննկատ։ Ռադիոհայի եթերում աչքից աննկատն է, բարև։ Փոքրիկ ճամփորդություն, սա է այսօրվա մեր զրույցի թեման։ Չգիտեմ, թե հիմա դու ուր ես, իմ ունկնդիր, սրճարանում ես ինքնաշարժի մեջ, թե տուն ես եկել արդեն։ Եկել ես տուն, վերադարձել ես քո օջախ, քո ընտանիք, քո սիրելիների մոտ, ուր սպասում էին քեզ, անհամբեր թե համբերատար, կարևոր չէ, բայց սպասում էին։ Սպասում էր կինդ կամ ամուսինդ, մայրդ, հայրդ, քույրդ, փոքրիկդ, դու վերադարձել ես, և դա հրաշալի է։ Դու տուն ես եկել քո ամենօրյա փոքրիկ ճամփորդությունից։ Ժպտում ես, միթե իրավացի չեմ, միթե դու ամեն օր, ամեն առավոտ տանից դուրս գալիս ճամփորդության չես մեկնում, թեկուզ փոքրիկ, թեկուզ կարճատև։ Տարիներ ի վեր ամեն առավոտ դասի, հետագայում աշխատանքի գնալիս մայրս ինձ ճանապարհում էր։ Այնքան էր նայում պատուհանից, մինչև ես կդառնայի աննկատ։ Կարծես ճամփորդության էի մեկնում ամեն առավոտ։ Ուրախանում էի, հրճվում կարծես, բայց չէի անդրադառնում, թե ինչու է նա այդպես վարվում։ Հիմա էլ նույնը կրկնվում է ինձ հետ։ Ամեն օր ես էլ երբ տանն եմ լինում մինչ իմ զավակների տանից դուրս գալը, ինքս էլ ճանապարհում եմ նրանց պատուհանից, մինչև նրանք էլ տեսադաշտիցս դուրս են մնում։ Ու ակամա ձեռքով եմ անում, հրաժեշտ եմ տալիս կարծես։ Եվ պարտադիր, թեկուզ ինքս ինձ մի լավ բան, մի շոյող բառ եմ շշնջում նրանց հասցեին։ Զարմանալի է։ Այս սովորական կամ սովորական թվացող երևույթը ամեն օր կրկնվում է քանի հազարավոր, միլիոնավոր տների մեջ։ Որքան էլ աննկատ, բայց այն իսկապես հուզիչ տեսարան է, ինչպես ամեն մի հրաժեշտի տեսարանը։ Գրեթե ամեն մի տուն նավահանգիստ է, որտեղից ամեն առավոտ նավակներ, նավեր, նավաստիներ են հեռանում, ճամփա են ընկնում դեպի բաց ծով, որ պիտի նավարկեն ամբողջ օրը։ Եվ նրանք բոլորն էլ ամբողջ օրվա նավարկությունից հետո պիտի վերադառնան նավահանգիստ, այնտեղ ապաստանելու և գիշերելու համար։ Առավոտյան մեկնելու և երեկոյան վերադառնալու այս հավերժական տեղատվությունը և մակընթացությունը որքան սովորական երևույթ է կյանքի մեջ։ Եվ բնավ կարևոր չէ, թե որևէ մեկը նրանց կճանապարհի, թե ոչ։ Նրանք մեկնում են ճամփորդության դեպի արտաքին աշխարհ, ճամփա են ընկնում, իրենց հետ տանելով իրենց սպասումները, իրենց նպատակները, իրենց կարողությունները, իրենց երազանքները։ Նրանք ճամփա են ելնում դեպի կյանք։ Եվ այդ կյանք ասվածը իսկապես մի բաց ծով է, ուր պիտի նավարկի մարդը։ Եվ այդ կյանք ասվածը իսկապես մի բաց ծով է, ուր պիտի նավարկի մարդը, առավոտյան տանից դուրս գալով։ Ծով, որ անմասն չէ հազար ու մի փորձանքներից ու
տարբեր անակնկալներից։ Երբեմն խաղաղ է այդ ծովը, երբեմն ալեկոծ, երբեմն լազուր, երբեմն անմեկնելի գույներով։ Ծով, որ իր գիրկն է բացում մարդկանց առաջ, իսկ հաճախ էլ կուլ է տալիս, հափշտակում ու այնտեղ պահում երկար ժամանակ, քանի դեռ արևը դուրս չի եկել, փրկության արևը, խաղաղության արևը։ Եվ ահա այսպես էլ հավերժական այս իրողությունը ոչ ոք չի կարող իմանալ կամ ենթադրել, թե ինչ կարող է պատրաստած լինել իր համար։ Ոչ նա, որ մեկնում է, և ոչ էլ հատկապես նա, ով ճանապարհում է։ Իսկապես, տանից ամեն մի մեկնում փոքրիկ ճամփորդություն է։ Ճամփորդություն թերևս առանց ճամպրուկի, առանց ճամփորդական պայուսակի, առանց օդանավի կամ գնացքի տոմսակի, առանց հյուրանոցի մեջ սենյակ ապահովելու, առանց մտածումի նվերներով վերադառնալ։ Եվ այո, ամեն տանից մեկնումը ճամփորդության նման բաժանում է սիրելիներից, հարազատ օջախից։ Եվ այս անպաշտոն ճամփորդության և իրական ճամփորդության մեջ թերևս մեկ տարբերություն կա։ Իրական ճամփորդության մեկնած մարդը, ճամփորդը, որքան էլ հաճելի անցկացրած լինի այն, որքան էլ հաջող ու շահավետ ճամփորդություն ունեցած լինի, փառք է տալիս Աստծուն, որ ապահով ու հաջող տուն է վերադարձել։ Մինչդեռ նա, որ ամեն առավոտ աշխատանքի, դասի կամ որևէ այլ տեղ է մեկնում, վերադառնալիս մոռանում է փառք տալ, շնորհակալ լինել, որ ողջ և անարկած վերադարձել է։ Նա թերևս չի էլ անդրադառնում, թե ինչ փորձությունների միջով է անցել այդ օրվա նավարկության ժամանակ։ Չի անդրադառնում, քանի որ իր այդ օրվա անցուդարձը չի դիտում իբրև ճամփորդություն, որից մարդ արարածը վերադառնում է իր հետ բերել կարողանալով իր այդ օրվա աշխատանքի արդար վաստակը։ Աշխատանքի արդար վաստակ, որի գինը այնքան բարձր է, և որ քչերն են միայն կարողանում գնահատել այն։ Եվ դա այդպես է, քանի որ ամեն օրվա արդար վաստակը մնում է աննկատ, աչքից աննկատ։ Կյանքը շատ սիրուն է իր բոլոր փորձություններով, և կյանքը նվեր է Աստծո կողմից մեզ տրված։ Մենք պարտավոր ենք հոգ տանել մեր ահռելի մեծ նվերի, կյանքի մասին։ Լսենք և խորհենք միասին մի քանի իմաստուն մտքեր ասված տարբեր ժամանակների փիլիսոփաների։ Փորձիր համոզել ինքդ քեզ, և դու կհասկանաս, թե ինչքան խղճուկ են ուրիշներին համոզելու քո փորձերը։ Մարդուն տվեք այն ամենը, ինչ նա ցանկանում է, և հենց նույն այդ վայրկյանին նա կզգա, որ այդ ամենը բնավ էլ ամենը չէ։ Հանճարեղ մարդու երեսն իմաստուն է, իսկ անմիտ մարդու աչքերը այս ու այն կողմ են նայում։ Մի պարծեցիր վաղվա օրով, որովհետև չգիտես, թե վաղն ինչ է բերելու քեզ։ Մարդը կոտորակի նման է, համարիչն այն է, ինչ նա կա, իսկ հայտարարը, ինչ նա մտածում է իր մասին, որքան մեծ է հայտարարը, այնքան փոքր է կոտորակը։ Այն մարդը, որին ոչ ոք դուր չի գալիս, անհամեմատ ավելի դժբախտ է, քան նա, ով ոչ մեկին դուր չի գալիս։ Ուրեմն, սիրելի ունկնդիրներ, ապրենք այնպես, փորձենք ապրել այնպես, որ դուր գանք մարդկանց և մարդիկ էլ մեզ, փորձենք գնահատել մեր կյանքի ամեն օրը, ամեն րոպեն, քանի որ րոպեների, օրերի այդպիսին լինելով էլ պայմանավորվում է մեր կյանքի իմաստը։ Թող բարի բացվեն մեր բոլոր առավոտները։ Քո աչքերի դեմ իմ աչքերը կույր,
կա քո հոգու մեջ անթափանց մի մութ, քո մութ հայացքում կա մի քնքուշ սուտ, քեզ միշտ թաքցնող մի նուրբ վարակույր։ Փակ են քո սրտի հերուներն իմ դեմ, հավետ քեզ կապված քեզ օտար եմ ես, երբ խենթ խնդությամբ փայփայում եմ քեզ, և սիրում եմ քեզ, և քեզ չգիտեմ։ Փակ են քո սրտի հերուներն իմ դեմ, քո աչքերի դեմ, իմ աչքերը կույր։ Քո հոգու վրա կա մի վարակույր, ով ես դու, ով ես, բնավ չգիտեմ։ Վաղը խնջույք է լինելու ու կլինենք մենք միասին։ Ոմանք գինով, իսկ ես կարփեմ քո հայացքով պղտոր ու մառ, մինչ իմ հոգին լի գավի պես լուռ կերազի լոկ քո մասին, լի գավերը կդատարկվեն 1001 կենաց համար, ու խենթորեն երգեր կասեն, երգեր սիրո, դրժման մասին, կմիանան, կբաժանվեն պարազույքերն իբրապացույց։ 1000 մաղթանք բաժին կընկնի յուրաքանչյուր կենաց թասին, 1000 մաղթանք նրանց համար, ինձ լռություն մի անպաճույճ, 1000 նայվածք նրանց համար քո աչքերից մութ ու գերիչ, քո ձեռքերից 1000 ալիք մեղմ կշոյի սրան նրան, և միայն մի պատահական մոլորված շող քո աչքերից կիջնի, բայց չի հանգրվանի իմ դառնացած դեմքի վրա։ Քեզ կշոյեն ոմանք ձեռքով, ոմանք ժպտով ու հայացքով, ոմանց համար կին կլինես, այլոց համար աստվածուհի, քեզ կդիմեն, կբարբաջեն թլված լեզվով, գինու խոսքով, իսկ ես հեռու ինձ կպահեմ այդ խոսքերից ասված ու հին, և այն պահին, երբ թանկագին քո կենացը հանկարծ զնգա ու ոսկեզոծ մաղթանքները արծաթ գավով հորդեն տնից, դու այդ արբշիր աղմուկի մեջ չես նկատի ու չես զգա, որ սրտիս մեջ լեցուն մի գավ ճայթեց, զսպված լռությունից, բայց նստած եմ ես դեռ մենակ, չէ որ վաղն ենք խնջույք անում, դեռ առանց քեզ և առանց քեզ ավելի մերձ ու մոտիկ, քան թե վաղը, երբ քո կողքին ես ինձ կզգամ օտարոտի, ինչպես երգն այս, երբ որ գրվեց քեզպես այլոց է պատկանում, մինչդեռ իմն էր, երբ սրտիս մեջ ճիչ էր ցավի ու կարոտի։ Ախ սևակ, չես դադարում հիացնել քո հրաշալի ու հոգեցունց քերթվածքներով, տասնյակ տարիների հեռվից։ Ես հոգնել եմ մանրաքանդակ պաղ խոսքերից, լավ է լինել հմուտ դարբին, քան ոսկերիչ, ասում ես դու։ Վահան Տերյանի և Պարույր Սևակի չքնաղ պոեզիայից պատառիկների ընթերցումով էլ ավարտում եմ այսօրվա հաղորդումը, աչքից աննկատ, հոգուն նկատելի։ Բարի կիրակի, սիրելիներ, ձեզ հետ էր Արմինե Կիրակոսյանը։